Հարցը դիմում ներկայացրած քաղաքական ուժերի, այսինքն ուժեղ Հայաստան կուսակցության լիազոր ներկայացուցիչների արձակագրված եւ միասնության թևեր կուսակցության լիազոր ներկայացուցիչ։ Ձեզ, եթե դուք ներկայացնեք, որքան ժամանակ է պետք դիմում ներկայացնելու համար։ Քանի րոպե, պարոն Վարդանյան։ 10 րոպե պայմանավորված է, մոտեցեք այստեղ միկրոֆոնը բարձրացնեք։ Նույնն է, պայմանավորեցինք 10-ական րոպե եւ պիտի հրավիրեմ, որպեսզի միասնության թևի կուսակցության լիազոր ներկայացուցիչին եւս հրավիրեմ այստեղ։ Ես իհարկե առաջին դեպքում ուղղակի լռեցի, հնարավորություն տվեցի, որպեսզի դուք արտահայտվեք, բայց այս դեպքում դուք ձայնի իրավունք չունեք։ Ձեր քննարկում է միայն ընտրական օրենքով սահմանված ժամկետում ներկայացված դիմումները, այս վարժը դա ընտրական օրենսգրքի պահանջ է։ Հարգելի լիազոր ներկայացուցիչ, դուք հնարավորություն եք ունեցել ընտրական օրենսգրքով սահմանված կարգով ձեր դիմումը ներկայացնելու։ Դուք դիմումը սահմանված ժամկետում չեք ներկայացրել։ Այս պահին դուք վարույթի մասնակից չեք եւ չեք կարող կարծիք արտահայտել։ Դուք ես ձեզ դադարեք տեղից խոսել այդ վճռին մնացած բոլոր հանգամանքներին կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր որոշման նախագծում համոզված եղեք անդրադարձ կատարել։ Եթե հնարավոր է վերջին խոսքը դատել, եթե չլինի այն անդրադարձը, մենք կարողանանք ունենալ դիրքորոշում հայտնելու հնարավորություն ունենալ։ Դուք եթե կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը ձեզ չբավարարի, դուք բնականաբար ունեք հնարավորություն դեր դիրքորոշումը արտահայտելու սահմանադրական դատարան դիմելով։ Համեցեք, պարոն Գրիգորյան։ Խնդրում եմ անդրադառնալ հարցին, արդյոք մենք ևս ունենալու ենք հնարավորություն դիմում ներկայացած կուսակցությունների դիմումների առնչությամբ դիրքորոշում հայտնելու վերաբերյալ թե ոչ։ Դուք ով։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ես հանդիսանում եմ հարգելի լիազոր ներկայացուցիչներ։ Ընտրական օրենսգիրքը հստակ սահմանում է դիմումներ ներկայացնելու ընթացակարգերը։ Ընտրական օրենսգրքով սահմանված ընթացակարգերով դիմումներ ներկայացրել են երկու քաղաքական ուժ։ Եվ այսօր այս նիստում գալ ուղղակի այսպես բանավոր ելույթ ունենալ, այդ կարգը ընտրական օրենսգիրքը չի նախատեսել։
Եվ այսպես, քանի որ առաջի դիմումը ներկայացվել է ուժեղ Հայաստան կուսակցության կողմից ժամանակագրությամբ, այդպես է, չէ՞։ Առաջին։ Համեցեք, պարոն Վարդևանյան, ես ուղղակի ժամը բային 10 րոպե։ Շատ լավ, շնորհակալություն, ես ուղղակի ընթացակարգի հետ կապված երկու հանգամանք նշեմ, ես կներկայացնեմ մի քանի խումբ խնդիրներ, խոսքը կփոխանցեմ գործընկերոջ Տիկին Մելոյանին, այնուհետև ամփոփումը կներկայացնենք ներկայացված դիմումի եւ վստահ եմ կհասցնենք սահմանված ժամանակահատվածում։ Գիտեք, կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում ընտրական գործընթացը ամենաառանցքային երևույթն է։ Ժողովրդավարության տեսանկյունից ամենասկզբունքային ժամանակահատված։ Հայաստանի Հանրապետությունում փետրվարի 7-ից մեկնարկել էր այս ընտրական փուլը։ Փետրվարի 7-ին հաջորդած ժամանակահատվածում մենք արձանագրել ենք այնպիսի խախտումներ, որոնք ընդհանրապես հակասել են ընտրական գործընթացի սահմանադրականության էությանը։ Հայաստանի Հանրապետությունը կարծես թե եվրոպական երկրների մեջ այն եզակի երկրներից է, որտեղ իշխանությունը եւ իշխանությունը ներկայացնող կուսակցությունը սերտաճել է։ Եվ դա տեղի է ունենում 2026 թվականին։ Սերտաճման դրսևորումը հենց հանդիսանում էր այն, որ նույն պաշտոնատար անձը խոսում է կենսաթոշակներ չբարձրացնելու մասին, այնուհետև այն իրականացնում է այլևս նախագահի հրամանագրի հաջորդող ժամանակահատվածում եւ ամենակարևորը, իր ողջ նախընտրական քարոզարշավը կառուցում է դրա շուրջ։ Մենք ունեցել ենք մի նախընտրական շրջան, որը իր մեջ պարունակել է ատելության խոսքի ամենագարշելի երևույթները, ամենաանընդունելի երևույթները, որոնք կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից որևէ պատշաճ գնահատականի չեն արժանացել, բայց վարչական դատարանի կողմից այն արձանագրվել էր որպես խախտում հանդիսացող երևույթ։ Արդյոք այն կանխեց նշվածը, բնականաբար ոչ։ Եվ նման ատելության խոսքի դրսևորում արել է մեկ քաղաքական ուժ, եւ դա քաղաքացիական պայմանագիրն է։ Եվ այդ ատելության խոսքի տարածումը իր ազդեցությունը ունեցել է ընտրողների ազատ կամքի արտահայտման ձևավորման վրա։ Հենց նույն այս նախընտրական շրջանում մենք տեսել ենք, թե ինչպես է վարչական ռեսուրսի չարաշահումը դառնում ամենատարածված գործիք։ Այն որևէ մի արգելակ չուներ։ Լինեին հոակներ, լինեին պոակներ, լինեին իրավապահ մարմիններ։ Ընդհանրապես մենք տեսանք նաև, թե ինչպես կարող է օրինակ դպրոցի կրթական հաստատության դասաժամը ընդհատվի, ինչավոր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պետք է քարոզարշավ իրականացնի։ Դրա վերաբերյալ եւս կենտրոնական ընտրական հանձնաժողովը որևէ գործողություն չի ձեռնարկել։ Իհարկե, մի գործողություն դրանց շքերթում, որ կատարվել էր, դա իրավասու մարմնին դիմումների հասցեագրումն էր։ Մենք դիմեցինք վարչական դատարան եւ վարչական դատարանը փաստացի արձանագրեց, որ ԿԸՀ-ն իրացրել է իր հայեցողական լիազորությունը։ Դրանով անուղղակիորեն հաստատվում է, որ վարչական ռեսուրսի չարաշահում եղել։ Մենք կից ներկայացրել ենք վարչական դատարանի վճիռները, կարծում եմ դրանք առավել քան խոսում են։ Մենք ունեցել ենք մի նախընտրական քարոզարշավ, որտեղ հակակոռուպցիոն կոմիտեն եւ իրավապահ մարմինները վերածվել էին սև քարոզչության գործիքի։ Ես սա մեծ ցավով եմ ասում։ Եվ մի զարմանալի հանգամանք եմ ուզում նշել։ Այս համատարած խնդրի վերաբերյալ, որտեղ ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքին վերագրվում էին երևույթներ առանց որևէ նվազագույն փաստական հիմքի, երբ անմեղության կանխավարկածը վերածվում էր ամենից տրորվող երևույթի, կենտրոնական ընտրական հանձնաժողովը արձագանքել էր դրան։ Երևի թե այս ամբողջ ընտրական գործընթացի փետրվարի 7-ից մինչև հունիսի 7 եւ հաջորդող ժամանակահատված միակ իսկապես անկախ դիրքերից հանդես եկած գրությունն էր, որտեղ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հորդորել էր հակակոռուպցիոն կոմիտեին զերծ մնալու նման գործելավոճից։ Բայց ինչ է տեղի ունենում։ Հենց նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից կարգավիճակ դիտորդի ունեցող անձը հրապարակավ հանդես է գալիս կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերաբերյալ այնպիսի գնահատականներով, ինչպիսիք են ԿԸՀ-ն կամ պետք է արմատապես փոխվի,
կամ դադարի գոյություն ունենալ։ Սա ասում է ԿՀ-ի կողմից որպես դիտորդ համարվող անձը։ Բայց ցավը նրանում է, որ ԿՀ-ն նման գրություն հասցեագրելով որևէ կերպ հետևողական չի լինում դրան։ Մենք այս ընտրություններին տեսել ենք մի իրավիճակի, որ ԵԱԿ ԺՄԻԳ-ի կողմից արձանագրվել է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի ավելի քան 90%-ը կազմված է եղել պետական եւ հանրային հատվածի աշխատողներից։ Սա կուսակցապետությունն է, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, եւ սա վարչական ռեսուրսի չարաշահման օջախն է։ Այնուհետև իհարկե, մենք նաև տեսել ենք, թե ընտրական գործընթացի, այսպես ասած, վարչական ռեսուրսի չարաշահումներից, ապօրինի ռեպրեսիաներից, քաղաքական հետապնդումներից, իրավապահ մարմինների գործիքակազմը որպես զենք միջամտող ընտրական գործընթացին իրացնելու շրջափուլից անցում կատարեցինք քվեարկության օրվան։ Իհարկե, քվեարկության օրվանը նախորդող մի քանի օրերին ամենաինտենսիվ քրեական վարույթների հարուցումներն էին տեղի ունենում եւ ինչն է շատ կարեւոր, դրանցից ոչ մեկը, այսպես ասած, տաք հետքերով քրեական վարույթ չէր։ Դրանք կարող էին ամիսներ շուտ հարուցված լինեն։ Դրանցով կարող էին գործողություններ կատարվեին շատ ավելի վաղ ժամանակահատվածում, բայց չեն կատարվում։ Ընդհանրապես, իհարկե, կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է լիներ առաջինը դրան արձագանքելու տեսանկյունից, փոխարենը առաջինն էր, որ թույլատրում էր այդ ամենը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է արձագանքեր նրան, թե ինչպես է ստացվում, որ ընտրություններից մի քանի շաբաթ առաջ ընտրական օրենսգրքում տեղի են ունենում ֆունդամենտալ փոփոխություններ, որն էլ պատճառը հետևանքային կապի մեջ է, թե ինչի ունենք շուրջ 17,000 անվավեր քվեաթերթիկ։ Բայց դուք իհարկե լռել եք։ Դուք որևէ գործողություն չեք ձեռնարկել։ Քվեարկության օրվա հետ կապված ես խնդրեմ Տիկին Մելոյանը շարունակի, այնուհետև ամփոփեմ խոսքս։ Հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, բնականաբար քվեարկության ընտրախախտումները լինում են ինչպես մինչ քվեարկության օրը նախընտրական քարոզչության ծիրում, այնպես էլ հենց բուն քվեարկության օրը։ Ու քվեարկության օրը ծավալները ընտրախախտումների իհարկե լրջագույն մտահոգության տեղիք տվեցին, որովհետև դրանք բազմահազարի կարելի ասել տեխնիկականից սկսած մինչև լրջագույն ողամնակայինի։ Բայց ես կուզեի հատկապես կենտրոնական ընտրական հանձնաժողովի ուշադրությունը եւ իրավապահ մարմինների ուշադրությունը հրավիրել վարչական ռեսուրսի շահարկումների վրա։ Ողջ ընտրական process-ը, ինչի մասին ահազանգեր են եղել եւ տեղեկատվական դաշտը ամբողջովին ողողված էր, կազմակերպվել է վարչական լծակներով։ Հանձնաժողովի անդամները տեղամասային կենտրոնների քաղաքացիական պայմանագրի վստահված անձինք հանդիսանում էին վարչական շրջանների ղեկավարներ, համայնքապետարանների, մարզպետարանների աշխատակիցներ, որոնք ողջ ընտրության քվեարկության օրը բավականին լրջագույն ներգործություն են ունեցել ընտրողների վրա։ Մի շարք դեպքեր է արձանագրվել, ինչպես են թեկնածուները քաղաքացիական պայմանագրի մուտք գործել տեղամասային կենտրոններ կամ ողջ օրը անցկացրել տեղամասային կենտրոնների շրջակայքում եւ կրկին ներգործություն ունեցել ընտրողների կամքի վրա։ Արդյոք այս դեպքերով կան հարուցված քրեական գործեր։ Արդյոք կենտրոնական ընտրական հանձնաժողովը այս դեպքերով ու այս հաղորդագրությունների հետքերով գնացել է։ Համոզված եմ, որ ոչ, անկախ ահազանգերից, որոնք տրվել են։ Երկրորդ փուլ խումբը խախտումների, որոնց կուզեի ուշադրություն հրավիրել եւ բարձրաձայնել։ Տեխնիկական խնդիրներ, որոնք ըստ էության այլևս վերածվեցին լրջագույն բովանդակային խնդիրների։ Հաշվարկներ, ինչպես կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքը հաստատել է, նախնական արդյունքների ամփոփման արդյունքում ունեցանք որոշակի տեխնիկական խնդիրներ եւ թվերի անհամապատասխանություն։ Հիմա այսօր ամփոփվում են արդյունքները եւ մենք հնարավորություն չունենք վերստուգելու արդյոք ամփոփված արդյունքները եւ մեր կողմից նշмарված խնդիրները թվային համընկնում են եւ հատկապես երբ Եվս մեկ քաղաքական ուժի մանդատների բաշխման հարց է օրահարց դառնում Բարգավաճ Հայաստանի անցողիկության շեմը եւ հիմա վերահաշվարկը ըստ ընտրական օրենսգիր սահմանադրական օրենքի դառնում է օրապահանջ եւ ի վերջո ամփոփելով փոխանցեմ խոսքը պարոն Վարդևանյանին բովանդակային անդրադարձ կատարել։ Շնորհակալություն, տեսեք,
մենք ունեցանք վարչական դատարանի վճիռ 3, որին ես մասնակցում էի։ Ուզում եմ հատուկ թե կենտրոնական ընտրական հանձնաժողովի համար, թե մեր հայրենակիցների համար արձանագրել։ Ընտրական օրենսգիրքը ուղիղ է նախատեսում, որ պետք է տեղի ունենա վերաքվեարկություն, բայց սա օրենսգիրքն է նախատեսում։ Ես ունեմ համոզմունք, որը նաև դատական նիստի ընթացքում էլ արձանագրել էի, որ անկախ օրենսգրքի պահանջից այս կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի անելու այն, չի ապահովելու այն, չի իրականացնելու վերաքվեարկություն, որովհետև ձեր ելակետը ընտրական գործընթացի պատշաճ վերահսկողությունը չէ։ Ձեր նպատակները դրանից չեն բխում։ Եվ ամփոփելով մեր դիմումը, ուղղակի մի քանի տվյալ 79125 դեպքում անձնագրերը չեն աշխատել։ Այս թվի մեջ որոնք են պատշաճ տվյալ, որոնք են չարամիտ, չգիտենք, սիրելի հայրենակիցներ։ Մենակ գիտենք, որ 79125 անձնագիր չեն աշխատում։ Այն մենակ մասնագետները կարող են տվյալները ներբեռնել։ Միաժամանակ 16738 ընտրողները վերահսկողության ենթակա չեն։ Այդքան ընտրողներին մենք չենք կարող վերահսկել։ Այն կարող է իրականացնել միայն ԿԸՀ-ն, բայց այն նույն ԿԸՀ-ն, որը նույնիսկ վերաքվեարկություն չի անելու, չնայած ընտրական օրենսգրքի սևը սպիտակով գրված պահանջի։ Այն նույն ԿԸՀ-ն, որը նույնիսկ թույլատրել է, որ քվեաթերթիկները ամփոփում են, որ քվեաթերթիկները լինեն թափանցիկ ծրագրերը, կներեք, ծրագրերը լինեն թափանցիկ։ Իդեպ ես վստահ եմ դուք օրինակ 34-րդ ընտրատարածքի հետ կապված տվյալները ուսումնասիրել եք որպես ԿԸՀ։ Այդ շատ կցանկանայի արդյոք դուք 34-րդ ընտրատարածքի համապատասխան նույն մատյանում արված գրառումները, այն ինչպես օրինակ ձեր սեփական նախաձեռնությամբ որոշեցիք հենց երկու ընտրատեղամասի հետ կապված քվեարկության արդյունքներ անվավեր ճանաչեք, մի հատ նայեք այդտեղ ինչեր է գրված։ Մի հատ ուղղակի նայեք, թե ինչ են ասում հենց տեղամասում մարդիկ։ Օրինակ ասում են, թե ինչ աստիճան նույն, թե թափանցի, այսպես ասած, ծրագրերի, թե մի քանի քվեաթերթիկներ տալու, թե ընտրատեղամասում ՔՊ-ի քարոզարշավ անելու մասին, ու այս դեպքերը եղել են համատարած։ Իսկ երբ դեպքերը լինում են այդ աստիճան համատարած, համակարգված, զանգվածային, մենք չենք կարող ասել, որ այս ընտրությունները եղել են օրինական։ Այս ընտրությունները իրենց էության մեջ, ձևի մեջ, բովանդակության մեջ ենթադրում են երկու գործողություն։ Առաջին, իհարկե դուք արդեն ներկայացրել եք նաև հենց պահանջները։ Վերաքվեարկության իրականացում։ Սա պարտադիր է, սա օրենքի պահանջն է։ Եթե այդ վերաքվեարկությունը անելու պայմաններում մենք չենք կարողանում հաղթահարել այն էական խախտումները, որոնք ազդել են ընտրության արդյունքների վրա, ապա պետք է պարզապես այս ընտրության արդյունքները ճանաչվեն անվավեր։ Սա է իրականությունը։ Սա է այն օբյեկտիվ իրականությունը, որը ունեցել ենք, եւ սա է իդեպ հանրության գերակշիռ մասի գնահատական այս ընտրությունների վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Դա իրականության ձեր ընկալումն է, ինչը դուք դրա իրավունք ունեք, պարոն Վարդանյան։ Ես պիտի առաջարկեմ, որպեսզի միասնության թևի լիազոր ներկայացեք ձեր դիմում։ Շնորհակալություն։ Վարույթի հարգելի մասնակիցներ, հանձնաժողովի հարգելի անդամներ, միասնության թևեր կուսակցությունը ընտրական օրենսգիր սահմանադրական օրենքի 101-րդ հոդվածի հիման վրա ներկայացրել է դիմում սույն թվականի հունիսի 7-ի ազգային ժողովի ընտրությունները անվավեր ճանաչելու եւ